Սրբազանին չէին հրավիրում խաշ ուտելու, ինքն էլ որոշեր գնար թե չգնար։ Ասում են, մեկ էլ են քննիչը որոշել է ձերբակալել։ Հիմա Սրբազանը իրականում ընտրություն չուներ, բայց քանի որ այդ մասում կային նաև քահանաներ, որոնք դեմ էին արտահայտվում, բնականաբար այստեղ արդեն ձերբակալման մեթոդի մասին պետք է խոսենք։ Կամ իրենք Սրբազանին փորձել են բռնի ուժով, ու մենք անկեղծ ասած սպասում ենք, որ հատուկ նվաստացնելու են, այսինքն քաշ քշելու են, ձեռնաշղթա դնեն, գցեն Սրբազանի ձեռքը։ Մենք այդպես էինք արդեն տրամադրած, որ դա են ուզում անեն։ Եղանակի մասն էր խոսքը։ Եթե նույնիսկ պատկերացնենք այսպիսի վիճակ, 20,000 քաղաքացի հավաքվեր, իհարկե այդքան քաղաքացի չհավաքվեց, որովհետև խոչընդոտում էին, փակել էին ճանապարհները եւ այլն, եւ լավ, ասենք 5 օր հերթապահություն անեն, չթողեն։ Ի վերջո բոլորս էլ լավ գիտենք, որ միևնույնն է, իրենք գրոհելու են, իրենք մի հարմար առիթ, մի օր, ինչ որ մի օր, երբ որ քաղաքացիների բանը զգոնությունը թուլանար, ինչ որ մի օր մտնելու են եւ Սրբազանին ձերբակալելու են ու շատ վատ ձևով։ Այսինքն դա լուծում չէր, եթե ասենք, չէ, մնում ենք այստեղ, դա արկածախնդրություն էր։ Սրբազանը համենայն դեպս այդպես համարեց։ Ես որպես փաստաբան, այո, ես ասել եմ, կա այս տարբերակները։ Այս տարբերակը իրենք կարող են այսպես անել ու մենք քննարկում ենք, ասում ենք, լավ, ի վերջո Նիկոլ Փաշինյանը ընդունակ է արդյոք նման հրաման տալու։ Եվ հասկացանք, որ այո, կարող է, եթե հիշում եք, Facebook-յան իր էջում գրում էր, վախեցաք, թաքնվել եք ժողովրդի հետևը, այդ տիպի բաներ էր գրել։ Ինքը մենք մինչև Էջմիածինից հասանք կոմիտե, մի երեք հատ ստատուս ծնվեց։ Հասկանում եք, ու կեղտոտ այդ իր այդ նույն ոճի մեջ։ Այսինքն, այս պայմաններում մենք այլ ընտրանք չունենք։ Հիմա ու ասեմ ավելին, իր հոգևոր եղբայրներն էլ ասում են, Սրբազան, ինչպես կորոշեք։ Ինչպես կորոշեք, ու դա Սրբազանի որոշումն է։ Ասեմ ավելին, ի սկզբանե էր Սրբազան այդպես որոշել։ Երբ որ դեռ չկար այս դիմադրություն, որևէ բան չկար, երբ որ իրանք երկու հոգով եկել էին, իհարկե դուրսը կուտակվել էին, Սրբազանի հետ խոսել ենք, Սրբազանը այդ ժամանակ էր ասել, չէ, ասել, ես փորձեմ գնամ, բայց գնանք քահանաներին մի հատ բացատրենք, որ չստացվի, ես եկել եմ համակարգեմ իրեն ժողովը, ու ես չկամ, թողեցի գնացի։ Երբ որ քահանաների հետ սկսեց խոսել, այդ ժամանակ արդեն կրքերը թեժացան, քահանաների այդ ռեակցիան, բնական, արդար ռեակցիան, բնականաբար բերեց այս բանի խոսակցությունները։ Հետո արդեն ոստիկանները սրեցին, ԱԱԾ-ն սրեց, դիմակարված զենք, զինված մտել են ներս։ Իմ տեղեկություններով նույնիսկ նմանատիպ դեպք, որ ոստիկաններ մտնեն, նույնիսկ ասում են խորհրդային տարիներին չի եղել, որ ասում են մտել են տարածք, բայց այսպես, այս քանակով եւ զինված այսպես չի եղել, մի քանի հոգով մտել են։ Այնպես որ սա աննախադեպ երևույթ էր մեր սուրբ վայրում նման ձևով պղծության փորձը։ Իրենք ասել են, մենք պետք է կատարենք քննիչի որոշումը, մենք պարտավոր ենք կատարել։ Ես ասեմ, այդ ներկայացած անձինք էլ այնպես չի, որ իրանք ուզում էին դա, իրանք էլ էին խնդրում, ասում են, խնդրում ենք, մենք չենք ուզում այստեղ բախումներ լինի եւ այլն, բայց երբ որ այդ ընթացքում էլ արդեն ոստիկաններն ու ԱԱԾ դիմակարված անձինք մտան, մենք հասկացանք, որ իրենք հրաման են կատարելու։ Մենք, այսպես ասեմ, լավ գիտենք, ճիշտ է, այսօր Նիկոլ Փաշինյանը վարչապետ եւ քրեադատական գործընթացին մասնակցելու իրավունք չունի, բայց մենք լավ գիտենք, որ իրականում սահմանադրական կարգը ինքն է տապալել։ Ինքը բոլոր երեք իշխանությունները ուզուրպացրել է, վերցրել իր ձեռքը, ինքը եւ քննիչ է, եւ դատախազ է, եւ դատավոր է։ Մենք իհարկե սրա հետ կապված փաստաբաններով նաև հանցագործության մասին հաղորդում էլ ենք նախապատրաստելու, դրա շուրջ աշխատում ենք։ Ընդհանրապես իր այս վերջի վարքագծը, որ բոլոր տեղերում ինքն է։ Ուր գնում ես ինքն է, քննիչի տեղում ինքն է, հետաքննիչի տեղում, բոլոր տեղերում ինքն է։ Հա, ներողություն, սա ավարտեմ։ Այսինքն, այս դեպքում Սրբազանն էլ ու բոլորս էլ համոզված ենք, որ ինքը այդ հրամանը տալու է, ավելին փորձելու է իրավիճակը սրել, բախումներ առաջացնել, որպեսզի եկեղեցուն ներկայացնի որպես հակաիրավական կառույց, որը փորձում է օրինական վարքագծից շեղվել, որպեսզի հնարավորություն ունենա մուտք գործել։ Մենք լավ գիտենք, որ ինքը ուզում է Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու կաթողիկոսին փոխել, դա չի թաքցնում, ուղիղ ասում է։ Եվ դա նրա հերթական քայլերից մեկն է։ Դա լավ հասկանում ենք ու պատկերացնում ենք։ Եվ դա քաջ գիտեր նաև Սրբազանը։ Ուզում ասեմ, այս առումով Սրբազանը ամենասկզբից ինքը որոշել է, որ ինքը պետք է գնա, հետագայում նույնիսկ այս սրացումների դեպքում ինքը ասաց, չէ, ես գնում եմ։